մշակույթին հարարության կոմպոզիտորների միության եւ Սամվել Հարոյանի ակտիվ ջանքերով մենք այստեղ այսօր հիմք դրեցինք մի այգու, որը կոչվում է երաշտական այգի, եւ այդ այգին իր մեջ ամփոփում է մեր մեծերի, լավագույնների, կոլեկտիվների, պետական մարմինների, այսպես ասած, խորհրդանշող ծառերը։ Միաժամանակ մենք այստեղ բացելու ենք թանգարան, երաշտական թանգարան, որը կլինի շատ գեղեցիկ, կարծում եմ, պատմությունը հայ երաշտության, իսկ ամենագլխավորը այս տարածքում արձանների խումբ է տեղադրվելու, որը խորհրդանշելու է մեր ազգային նվագարանները, երգը, երաշտությունը, երգարվեստը։ Եվ վերջապես սեպտեմբերին մենք 10 ամենամեծագույն, ամենահզոր հայկական հայտնի մեծերին պարգևատրելու ենք նայրի մրցանակով։ Կարծում եմ, այս փառատոնը իր շուրջ համախմբելու է հայ ժողովրդի միավորման մի գեղեցիկ հետաքրքիր ձեռնարկ է, և ես մեկ անգամ ուզում եմ խորին շնորհակալություն հայտնել հովանավորին, մեր սիրելի Գրիգորին, որը մեծագույն սիրով համաձայնեց այս ծրագիրը դարձնել ամենամյա, դարձնել հայկական, համահայկական և համախմբել այսքան մեծ երաժիշտներին։